Մի քանի օր առաջ, 2-3 օր առաջ, միանգամից բրիտանական 4 թերթ տաբլոիդներ, ուրեմն Daily Sun, Mirror, Sun, Daily Mail, Mirror, Sun եւ Express թերթերը, 4 բրիտանական թերթեր, տպեցին հղում անելով բրիտանական հետախուզության վրա ինֆորմացիա, որ Հավանական է, որ Վլադիմիր Պուտինը արդեն մահացել է, եւ մեզ հիմա ցույց են տալիս նրա նմանակին, դվայնիկին. Փաստ համար 1, փաստ համար 2, բառացիորեն հաջորդ օրը, չգիտես ինչու, Լավրովը շտապեց հերքել այդ լուրերը, ասելով, որ քիչ առաջ զրուցել է Վլադիմիր Պուտինի եւ անգամ հիվանդության լուրերը հետ։ Անգամ, այո, եւ նրա ձերքսեղմումը շատ պինդ է։ Ես հիշեցի ակամա Ելցինյան տարիները, երբ Ելցինը արդեն առողջականը լավ չէր եւ ասում էին Բարիս Նիկոլայիչը նենցա ձերքն է սխմում, որ ձերքն է ցավում է։ Նույն արտահայտությունը իրեն թույլ տվեց Լավրովը, ասելով, որ Պուտինը ձերքս է այսօր սեղմել, միչեվ հիմա ձերքս նվնվում է, որտեղ շատ պինդ ձերքս սեղմեց։ Ինչու է Լավրովը շտապում հերկել այդ լուրերը։ Փաստ համար 3, հանկարծակի վճռական իրենց կողմից վճռական հունիսի 3-ից առաջ Սերժիկ Սարգսյանի կարկառու ներկայացիչներ Վանեցյանն ու Աշոտյանը մեկնում են Եվրոպա, մեկը առողջական խնդիրներով իբր, մյուսը եվրոպական ժողովրդական կուսակցության, չգիտեմ ինչին, նիստին, համագումարին մասնակցելու նպատակով։ Եվ փաստ համար 4, դրա հաջորդ օրը, ուրեմն սրանց թատրոնը սկսում է կրել ակնհայտ սադրիչ բնույթ, փորձում են գրողել այդ շենքը, լինում են բախումներ, ձերբակալվածներ, բերման ենթարկվածներ, քրեական գործեր եւ այլն, ձերբակալվում է Սաշիկի զավակը, Լիսկայի զավակը, բերման է ենթարկվում Քոչարյանի զավակը եւ այլն, եւ այսօր կարդացի լուրեր կա, որ ամբողջ շրջաններից Փաշինյանը ոստիկանությունը բերել է Երևան, պատրաստվելով հունիսի 3-ին, նույնիսկ լուրեր են պատտվում, որ Փաշինյանը դեսպաններին զգուշացրել է, որ մտադիր է մինչեւ հունիսի 3-ը կամ հունիսի 3-ին մաքրել Ֆրանսիայի հրապարակը։ Այսինքն, ինչ որ բան կատարվում է Մոսկվայում, որը որ ստիպում է, որ այն ինչ կատարվում է այստեղ թեժանա։ Սահմանափակվեմ այսքանով, եզրակացությունները թողնում եմ մեր լսարանին։ Ուշի ուշով հետևում ենք զարգացումներին, սիրելի հայ ժողովուրդ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։